Ավելի շատ եկողներ են, քան գնացողները, գնացողներն էլ գնան հարսանիքի, գնան տուրիստական իրենց ցանկությունները լրացնելու ու հետ վերադառնալու։ Բոլորին ցանկանում են բարի ելք, բարի տրիր։ Ամեն ինչ։ Ինչո՞ւ, հա։ Ահա։ Քո դիակնաշտումը 7 տարի դեռ է սուտեք։ Քաշ բաժանում չէ։ Խնդրում եք զբաղեցնել ձեր տեղը համաձայն կտրոներով։ Շնորհակալություն։ Բարոյական սովորված։ Ձեր գլխավերևի դարակները նախատեսված են ձեր քիրերի եւ աշխատանքի համար։ Պորտուգալ ծորները պատրաստ են օգնել ձեզ ամբողջ դրությամբ։